Բրիտանական ռոթեսլատվական գործակալության հետ զրույցوں որոշ աղբյուրներ, որոնց անանուն մնալու գաղտնիքը պահվում, նշել են, որ Կանադայը կողմից Թուրքիայի դեմ գիրարվող անօթի ճութրճող սարկերի մարգոն շուտով կարող է չարգրկել Մասնավորապես նշվում է, որ նման քանի հավանականությունը մեծացել այն բանից հետո, երբ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպեր Դուրղանը համաձայնեց Հյուսիսատլանդիայի և Շվեդիայի անթամակցության հայտի արժանագրություններն ուղարկել Երբի խորհրդարանի հաստատմանը։ Բացի այդ, Կանադայի կողմից Թուրքիայի նկատմամբ նման դրական քայլը բացատրվում է, է 12-ին Վիլնյուսում ՆԱՏՕ-ի անթամ երկրների ռեկաբաների գագաթնաժողովի շրջանակներում տեղի ունեցած երկու երկրների առաջնորդների երկկողմ հանդիպման արդյունքներով։ Ռոթերս Հայտարության մեջ ասվում է Վարչապետը Վիլնուսում ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության հարցի շուրջ քննարկումներ ունեցել են ինչպես Էրդողանի, այնպես էլ ՆԱՏՕ-ում իրալ գործընկերների հետ։ Կանադան շահառնակում է հավատարի մնալ իր առանցքային կարևորության այն ամուսմանը, որ դաշնակիցների միջև պաշտպանական տեխնիկ արևտրում որևէ համանفاقում խոչընդոտ եւ կամ բաժանմջոց չպետք է լինի։